Ja, բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, բարև ձեզ։ Ինչ խորհուրդ ունի այսօրը ձեզ համար։ Դուք քրիստոնյա եք։ Իհարկե։ Ձեր հարցը տալուց չեք ամաչում, ինչ հարց եք տալիս, ինչ խորհուրդ ունի։ Աղոթքին գալուց եկել եք հարց եք տալիս։ Որ ես պատարակ մատուցեմ կմասնակցեք։ Հիմա հələ մի վարքյան։ Հիմա որ ես պատարակ մատուցեմ կմասնակցեք։ Հիմա որ ես պատարակ մատուցեմ կմասնակցեք։ Հանգստացի գնամ պատարակ մատուցես։ Ինչպես կարող է Ստեփան Ասատրյանը պատարակ մատուցել։ Ստեփան Ասատրյան չի։ Կտրիժ Ներսիսյանի հետ կետականուն ազգանունով խոսակ։ Կարգալույց արած հոգևորականի անունը Ստեփան Ասատրյանն է։ Արածը չի կարա հոգևորականին կարգալույց անի։ Բայց դուք խնդրում եմ ինձ մի կպեք, դուք չեմ կպնում։ Կռևեկան։ Գալիս մարդուն հարց տալի։ Դա իմ իրավունքն է, ես որտեղ եմ գնում, դա ձեզ թող չհետաքրքրի։ Այսօր եկեղեցական ինչ տոն է, տեղյակ եք։ Հարգելիս։ Դուք տեղյակ եք, Այնքան գնացեք լավ։ Այնքան գնացեք, թողեք իմ հանգիստով կանգնեմ, ինչ եք ուզում։ Համայնքապետի դա է մարդ խոսքը։ Այսօր պարոն Ալեքսանդրը տալիս։ Ձեր ժողովուրդ եկել է։ Ձեր համայնքի բնակիչներից որևէ մեկը ձեր եկել է։ Դուք մարզպետն եք, պարզա որ քաղաքապետին բերել եք, իսկ քաղաքապետը մարդ բերել է։ Քաղաքապետին մտածելակերպ ունի, քաղաքապետը ես եկել եմ։ Հա դուք Ժողովուրդ ջան, ձեր այդ տրամադրվածությունը մեզ ունի իմ որոշումը, իմ ձևաչափը շատ նորմալ է։ Դուք ձեր ձևաչափերին մտածեք։ Ձեր ձևաչափին բանա։ Երեք համացածն տեսալովակներ տարածվեք, գնացեք դրա համար տես ողջևորված հարցեր տա։ Բան եմ բացած։ Երեք համաց բանականությամբ գեներացված արհեստականը դուք եք ոտից։ Արհեստական բանական դուք ձեր ձեռքերը, երբ որ ինձ հետ խոսում եք, ձեր ձեռքերը Ձեզ որևէ վիրավորական բան չասում։ Ես վիրավորեցի։ Ասում եք արհեստականը դուք եք։ Այո։ Դա հիմա որ ձեզ ասենք արհեստական։ Այսինքն ինքը սկզբից ասեց արհեստական, ես ասում եմ արհեստական տեսանյութը։ դա ձեզ հանդեպ վիրավորանք չի։ Տես աղջիկներ արջև մի ողջևոր։ Ես այնքան բան արական եւ իգական։ Նմաններին կարամ դաստիարակեմ ես սովորացնում եմ եղավ։ Կենսագրականից երևում է դուք ինչ որքան եք կրթություն ստացել։ Ես այնքան կրթություն եմ ստացել, որ դու երկար ժամանակ փորձես ապրես չես կարա իմ չափ կրթություն ստանաս, եղավ։ Արու եմ գրել իմ կենսագրական։ Ձեր նմաններն են էլի փորձես ադրել։ Ոչ մի հարց մի պատասխանի։ Ձեր գրածն են կեղծել։ Ժողովուրդ ջան, չի ստացվել։ Չի ստացվել։ Այո, ձեզ հնարավորություն տրվել էր խոսելու, պարոն Ղալումյան։ Այստեղ մարդիկ կան իրանց նպատակն է տա։ Ում նկատի ունեք, ինձ թվում է այս պահին դուք եք ողջ հավատավոր ժողովրդին դուք եք սադրում։ Ավելացնելու ոչինչ չունենք։ Ինչ գիտեմ, Մայրաթորն է հայտարարել։ Մայրաթորը շատ բան է հայտարարել։ Բայց նույն Մայրաթորն է օծել, ուրեմն հոգևորական ի սկզբանե չի եղել, եթե չեք ընդունում։ Բանի վիդեոները նայեք։ Դուք մեր աշխատանքին ընդհանրապես մի միջամտեք։ Պատասխանեք, երբ որ ձեզ հարց կտրվի։ Դուք իրավունք չունեք ինձ ասել, ես եկեղեցի կմտնեմ, թե չէ։ Հենց հիմա կմտնեմ արանել, դուք եք ձեր ընտանիքի անդամներն են։ Ձեր բառերը չափավոր եք։ Մի անցի, բա ընտանիքի անդամ, ձեզ հետ։ Ասում եմ արա, ընտանիքի անդամները, ինքը ձեր ընտանիքի անդամները իրավունք։ Կամաց խոսա, մի ոգևորվի։ Ինձ արա ասողը իր ընտանիքի անդամների հետ այսպես խոսում։ Հանգիստ։ Խնդրեմ, այստեղ տեսեք ոստիկանները անգործության են մատնված, երբ որ փորձում են հարձակվել իմ վրա։ Բազմիցս ձեռքիցս քաշել։
Բազմիցս է, հետ տվեք կտեսնեք, ուղիղ եթերում, քանի անգամ ձեզ ասել, ինձ ասում է արա, ով ինձ ասում է արա իր ընտանիքի անդամների հասցեն է տալիս, ով ինձ կասի արա իր ընտանիքի անդամների հասցեն է տալիս։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ այստեղ փորձում են անհնարին դարձնել մեր մասնագիտական գործունեության, ցույց տվեցին։ Դրամայել ասում են արա։ Մի քաղաքացի, որ ասում էր փորձվի եկեղեցի մտնես։ Առավոտից դուք ստանում եք ոչ ոք չի։ Ով ասեց բազմաթիվ դեպքեր ձեր ոստիկաններին մոտեցա մեջքով շրջվեցին։ Բազմաթիվ ոստիկաններ։ Հիմա այս պայն դուք ասում եք Կարամ դեմքերով, խնդրեմ, այս քաղաքացին ասում եմ ձեռքիցս էր նոր քաշում։ Եկեք, ցույց եմ տալիս։ Ուր գնաց։ Խնդրեմ, այ այս քաղաքացին։ Խնդրեմ։ Բոլոր իմ հարցազրույցներին միջամտել է։ Բոլոր հարց հետ տվեք ու տեսեք քանի անգամ եմ ասել ձեռքից մի կպեք նշված անձնել է հայտնի եթե հանցակազմի հատկանիշներ կպարնան հաստատ վարույթներ կնախաձեռնվեն Խոչընդոտում է իմ մասնագիտական գործունեությանը միջամտում է բոլոր իմ հարցազրույցները հետ կտա կնայի այդ անձնել է պարզված եթե ինչ որ վարույթ նախաձեռնելու հարց լինի անպայման կնախաձեռնեն եղավ շնորհակալություն նախորդներն էլ ուսումնասիրենք հարուցեն եթե պետք լինի Ձեր գործունեությանը ոչ ոք չի խոսում։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ այստեղ երբ հարցազրույցներ ենք իրականացնում իշխող ուժի տարբեր ներկայացուցիչների հետ մեզ փորձում են խոչընդոտել Ձեզ խոչընդոտել հատուկ Մարտելի խնդրեմ լրագրողներին կարծիք են հայտնում չէ խոչընդոտ Հիմա Ես ձեզ հիմա դուք եկել եք այստեղ ես ձեզ ինչ որ բան ասել եմ ես ձեզ ինչ հարգելիս խնդրեմ ինչ գործողություն է իրականացում Ինքը նկարում է ես էլ եմ նկարում Ինչ խնդրեմ Ուրիշ հարցեր Վարքանոց եղած Ուրեմն այստեղ հարգելի հետևորդներ ես խնդիր չունեմ ընդհանրապես մեկնաբանելու հետ կապված որքան ուզում են թող փորձեն խոչընդոտեն ինչ ուզում են թող անեն որևէ մեկը չի կարող ինձ ստիպել որպեսզի ես իմ մասնագիտական գործունեությունը չիրականացնեմ կամ փորձի խոչընդոտել իմ մուտքը եկեղեցի Ոչ եք ցանկանում ուրեմն կոմենտներ մի արեք Ձեր կարծիք Ոչ ոք չի խանգարում ձեզ Պրովոկացիա եք անում ոչ ոք Հարգելի քաղաքացի ուղիղ եթերը կա հարգելի քաղաքացի ուղիղ եթերը կա Հարգելի քաղաքացի մենք ուղիղ եթերում ենք աշխատում Այնպիսի բան ասեք որը ապացուցելի գոնե լինի Հարգելի հետևորդներ, նշեմ, որ չկա մի ինձ թվում է արդեն, որ նույնիսկ իմ լուսանկարը երև բաժանել են այս մարդկանց, որ ով մոտենա փորձի մասնագիտական աշխատանքը խոչընդոտել, ուղիղ ասում եմ, ուղիղ եթերում եմ ասում, ես դիմում եմ Ներքին գործերին նախարարին դիմում եմ գլխավոր դատախազին որևէ մեկը չի կարող իմ մասնագիտական գործունեությունը այստեղ խոչընդոտել եթե փորձեն միևնույնն է չի ստացվելու որովհետև ես շարունակելու եմ իրազեկել ժողովրդին թե ինչ է կատարվում իրականում Հովանավանքում հիշեցնեմ վաղ առավոտյան ժամը 6-ից այստեղ բազմաթիվ ոստիկանական ուժեր կան բազմաթիվ քաղաքացիական հագուստով իրավապահներ տարբեր կառույցներից ազգային անվտանգության ծառայությունից ոստիկանությունից հերթով բոլորի դեմքերը ձեզ ցույց եմ տվել ես առաջարկում եմ այստեղ տեղ ունեցող իրադարձություններին շարունակեք հետևել մեր ուղիղ հեռարձակմամբ Հարգելի հետևորդներ, խնդրեմ նույն քաղաքացիները, որոնք օրեր առաջ եւս այստեղ սադրանքներ էին իրականացնում, եթե նրանք պատժված լինեին իմ գործընկերների մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու համար, հիմա այսօր այստեղ չէին լինի։ Ահա, խնդրեմ, ովքեր են եկել ֆեյքամ։ Խեղաթուրված ինքներդ եք, որ ծառայում եք ընդամենը մի պատվիրանի, ձեր համար եկեղեցի, ոչինչ գոյություն չունի, ձեր համար Ռոբերտասերժական կլանի Ներողություն, դուք էլի կարծում եք, որ մեր ումանուկ կոտորվեն, բայց Փաշինյանը մնա իշխանության։ Տեղը չեք ձայները բարձրացնեք, հանգիստ մի րոպե։
Ձեզ ով խոսեց այդտեղից։ Դուք մեր աշխատանքին գնահատական մի տվեք, թե չէ ձեր պահվածքին գնահատական կտանք։ Մեզ ուղղություն տալ։ Տիկին ձեզ որևէ մեկը չի մոտեցել։ Ձեզ ախր ոչ մեկ չի մոտեցել։ Միա դուք ձեզ հավաքեք նոր մյուսներին ասեք։ Ով ինչ բառապաշարով խոսեց, այդ բառապաշարը պատասխան կստանա։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ այստեղ հենց պետք է այսպիսի գործողություններ իրականացնել, որովհետև եթե որևէ մեկին թվում է, թե վիրավորելու են, ուղղորդված գալու են մեզ վիրավորեն ու դա անպատասխան մնա, իրենք սխալվում են։ Այսպես իրավիճակ չէր լինի, եթե ոստիկանները օրեր առաջ անգործություն չդրսևորեին եւ այս անձիկ ընդհանրապես այս տարածքում չլինեին հիմա։ Այսինքն, եթե մեզ պաշտպանող չկա, ինքներս մեզ կարող ենք պաշտպանել, վստահ եղեք։ Կարող են լրագրողներին մարդկանց ասել, ու դուք այսպես անգործ կանգնելու եք, հա։ Անգործ ոչ մեկ չի կանգնել, ինչ պետք է միջամտությունը 40 րոպե անգործություն էր։ Միջև ձեր գալը 40 րոպե անգործություն էր։ Ցանեք տիրապետում։ 40 րոպե անգործություն էր։ Հարցազրույցի չենք վերացում։ Ապօրինի հրաման դուք